Դեկտեմբերի 18-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ամենայն հայոց հայրապետի ձեռամբ 4 հայ երախտավորներ պարգևատրվեցին շքանշաններով։ Գործարար Սամվել Արսենյանը ծնունդով Վայոց Ձորի Գնդեվազ գյուղից է։ Մասնագիտությամբ ինժեներ շինարար է։ 20 տարի աշխատել է Ջերմուկում որպես ավտոտրանսպորտային ձեռնարկության տնօրեն։ 90-ականներից էլ Ջերմուկ գրուպում զբաղեցրել է տարբեր ղեկավար պաշտոններ։ Գործարարը երբեք չի մոռանում իր ունեցածից բաժին հանել հայ առաքելական եկեղեցուն։ 2014 թվականին Գնդեվազում անձնական միջոցներով կառուցել է Սուրբ Եղի շեմատուրը։ Բարեկարգել տարածքը այսօր էլ թեմի կողքին է, աջակցում է ինչով կարողանում է։ Վայոց Ձորի թեմակալ առաջնորդ Աբրահամ Արքեպիսկոպոս Մկրտչյանի խնդրանքին ընդառաջ եկեղեցուն մատուցած ծառայությունների համար հայրապետական կոնդակով Սամվել Արսենյանին շնորվեց Սուրբ Ներսես շնորհալի պատվո բարձր շքանշան։ Պարտավորեցնող է պարգևին շուրթը, որ հետագայում ես ինչքան ուժ երանտ ունենամ, պետքա ներդնեմ իմ շուրթի, իմ եկեղեցու, իմ շրջապատի համար։ Այս տարի ապրիլին, երբ Արզաս Ոսկանյանը նշում էր իր 70-րդ հոբելյանը, ստեղծագործական երեկոյի ընթացքում հայոց հայրապետի կողմից օրհնության գիր է ստանում և նույն օրը իմանում է, որ երաժշտ արվեստի բնագավառում ունեցած մեծ ավանդի համար պարգևատրվելու է մեր եկեղեցու Սուրբ Սահակ, Սուրբ Մեսրոպ շքանշանով։ Շքանշանը ստանալը շատ հաճելի է, գրելը ծանր, ասում է կոմպոզիտորը։ Նա հավաքագրել ու մշակել է մոտ 2000 հայկական երգու մեղեդի, երաժշտություն է գրել Թարի ժողովրդական նվագարանների համար։ Ինձ համար անհասկանալի էր, թե ինչու ենք մենք հայերս կոմպոզիտորական գործերում կիրառում եվրոպացիների կողմից ստեղծված երաժշտական իզմերը, ասում է կոմպոզիտորը։ Մենք էլ մեր իզմով աշխարհին ներկայանալու և զարմացնելու շատ բան ունենք։ 7.5 տարի է պահանջվել, որպեսզի ստեղծի իր քառաձայն պատարակը, որը 2003-ին Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի է արժանացել։ 12 տարի է Արզաս Ոսկանյանը ղեկավարում է Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ժողովրդական նվագարաններ և ժողովրդական երգամբիոնը։ Հոգևոր դասյարակությանս համար մորս եմ պարտական, պարգևատրման օրն ասաց երգահանը, իսկ հոգևոր երաժշտության գանձարանի հետ ծանոթության համար Ռոբերտ Աթայանին։ Ինձ համար լուսավորիչ մի պահ է, որ ես Արարատյան թեմում հանդիպեցի Գարեգին Սրբազանին, Ռոբերտ Աթայանի շնորհիվ, և այնտեղ աշխատակցում էի ես հայորդ հաստների հետ կապված, նոր էինք կազմակերպում, դա 90-ականների սկիզբներն էին։ Եվ ինձ համար դա դարձավ մի շրջադարձային, կարծեք թե ամփոփվեց ամեն ինչը, իմ նշածը սանդղակներով հասա մինչ Գարեգին Սրբազանը, և հոգևոր իմ դասիրակությունը կարծես դարձավ լիարժեք։ Մեծագույն պարգև է, երբ քո ստեղծածը հավերժանում է ժողովրդի սրտում և չի ունենում թիթեռի կյանք, ասում է կինոռեժիսոր Վիգեն Չալդրանյանը։ Այս տարի նա ընտրվեց Հայաստանի ազգային կինոակադեմիայի նախագահ։ Կինոարվեստի հանդեպ սերը դպրոցական տարիներից է նրան տարել հայ ֆիլմ, որտեղ առաջին քայլերն է կատարել կինոյի աշխարհում։ Նա Ապրիլ, Ձայն բարբարո, Տեր ողորմյա, Լռության սիմֆոնիա ֆիլմերի ռեժիսորն է։ Ասում է, որ կինոն իր ինքնությունն է, իսկ թատրոնը տունը։ Կինոռեժիսոր և պրոդյուսեր լինելուց բացի, Չալդրանյանը Երևանի դրամատիկական թատրոնում բեմադրել է Ձայն լռության կամ 6-րդ պատվիրան ներկայացումը։ Ռեժիսորը մտադիր է կինոյերապատում ստեղծել իր համար մշակութային Սուրբ Երրորդության, Նարեկացու, Մաշտոցի և Կոմիտասի մասին։ Ես իմ ամբողջ կյանքը նվիրել եմ հոգևորին, հոգևորի կարոզին, ու ես կարծում եմ մշակույթը, եթե կոչված է մարդկանց հոգիները մաքրելուց հետո դեպի լույսը, դեպի Աստծո ճանապարհը, դեպի այն ճանապարհը, ինչպես հայտնի վրացական ֆիլմում էր ասվում, ճանապարհի վերջում, որտեղ կա տաճար։ Կարծես այս առաքելությանն եմ ես ծառայել։ Երաժշտի, կոմպոզիտորի նպատակը անլսելին լսելի դարձնելն է, նկարչինը անտեսանելին տեսանելի, գրողինը անիմանալին իմանալի։ Արվեստագետը պետք է պատից այն կողմ անհայտը դուրս բերի և ցույց տա մարդկանց, ասում է Ստեփան Ռոստոմյանը։
Կոմպոզիտորի միջազգային ճանաչումը սկսվել է 1989 թվականին, երբ խորհրդային միությունը նրան պատվիրեց ստեղծագործություններ Գլազգոյի New Beginnings նոր սկսնակներ փառատոնի համար։ Այսօր Ռոստոմյանի սիմֆոնիաները հնչում են աշխարհի հեղինակավոր բեմերում։ Նրա ջանքերով է ստեղծվել Երևանյան հեռանկարներ միջազգային երաժշտական փառատոնը, որն արդեն հարուստ կենսագրություն ունի։ Արդեն ավելի քան 1.5 տասնամյակ փառատոնը Հայաստան է բերում աշխարհահռչակ երգիչների ու երաժիշտների։ Բյուրականը Հայաստանի արվեստի քաղաք դարձնելու նպատակով Ստեփան Ռոստոմյանը տարիներ առաջ ձեռնարկեց այնտեղ արվեստի ակադեմիայի կառուցումը։ Երկար տարիներ նա իրականացրել է շարական շարքի հրատարակությունը և հայ եկեղեցական երաժշտության գոհարները ներկայացրել տարբեր երկրներում, նպաստել հոգևոր երգարվեստի հարուստ ժառանգության ճանաչմանը։ Շատ պարգևներ եմ ստացել, բայց ավելի մեծ պարգև, քան Մեսրոպ Մաշտոց սակ պարգևը չեմ կարող պատկերացնել, որովհետև ես եկեղեցու զավակ եմ, հայ առաքելական եկեղեցու զավակ, և ավելի մեծ պարգև ինձ համար չէ լինի, որ ստացա վեհապար մեր հայրապետի կողմից, և սա ինձ մեծ պարտավորեցնող է։ Ընդհանրապես իմ ամբողջ կյանքի գործունեությունը կապված է եկեղեցու հետ։ Ինչ էլ որ անում եմ, դա սկսում է եկեղեցուց, ամեն ինչ է, դա եկեղեցի մշակույթն է, որ ես մշտապես իմ ստեղծագործությունների մեջ միշտ կիրառել եմ։ Բոլոր սիմֆոնիաներին, բոլոր ստեղծագործությունների հիմքը հայկական մելոսն է, հայկական հնագույն շարականներն են, երգերն են, եկեղեցու միջավայրը, մթնոլորտը։ Ստեփան Ռոստոմյանը խոսեց նաև հայ հոգևոր միջազգային փառատոնի մասին, որի մեկնարկը 2 տարի առաջ տրվեց Բյուրականի Սուրբ Հովհաննես եկեղեցում։ Կոմպոզիտորը մտադիր է այն անցկացնել տարբեր եկեղեցիներում, բայց մեծագույն երազանքը Կոմիտասի 150-ամյակին աշխարհի հեղինակավոր բեմերում ոչ միայն անհայտ կատարողների, այլ նաև սիմֆոնիկ նվագախմբերի կատարմամբ վարդապետի ստեղծագործությունները հնչեցնելն է։ Հանդիսությունն ամփոփվեց ամենայն հայոց կաթողիկոսի օրհնության խոսքով։ Նորին սրբությունն ընդգծեց, որ մեր եկեղեցին բարձր է գնահատում իր արժանավոր զավակներին, ովքեր իրենց կյանքն ամբողջապես նվիրել են իրենց առաքելությանը, աշխատանքին ու արվեստին, ապրելով հոգևոր արժեքներով և իրենց վաստակը ծառայեցնելով հայրենիքին, ազգին և եկեղեցուն։ Մենք ուրախ ենք, որ այսօր այդ շնորհն ունենք իրենց վաստակը գնահատելու հայ եկեղեցու բարձր պարգևներով զարդարելու նրանց գործը։ Համոզումով ու վստահությամբ, որ այս պարգևները պիտի դառնան նոր խրախույս, ոգևորության նոր առիթ, նորանոր ձեռքբերումների, նորանոր ստեղծագործական իրագործումների, որոնցով պիտի առավել ևս հարստանա ազգային հոգևոր մշակութային կյանքը մեր ժողովրդին։ Անուշ Առաքելյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։ Գուգարած թեմի առաջնորդ սեպուհ արքեպիսկոպոս Չուլջանի ձեռամբ վերաուծվեց Շնողի Սուրբ Սարգիս եկեղեցին։ Այն կառուցվել է 1894 թվականին։ Խորհրդային տարիներին ծառայել է որպես ծորենի պահեստ և ժամանակի ընթացքում խոնարվել։ 90-ականներից մինչ օրս անհատ բարերարների նախաձեռնությամբ եկեղեցին պարբերաբար նորոգվել է։ Այդ ընթացքում հիմնանորոգվել է աղոթատան ծածկը, տեղադրվել են Սուրբ Սեղանն ու Զանգակատան զանգը։ Եկեղեցուն են նվիրաբերվել վարագույր սրբապատկերներ և գորգեր։ Վերաուծման արարողությանը ներկա էին Լոռու մարզային իշխանության ներկայացուցիչներ, ուխտավորներ Երևանից և տարբեր համայնքներից։ Վերջին տարիներին մեր մարզում եկեղեցիների վերանորոգումը, եկեղեցած շինությունը մեծ թափ է ստացել և դա ինձ անկեղծ ոգևորում է, որովհետև մենք վերջապես վերադառնում ենք մեր արմատներին, վերադառնում ենք մեր հավատքին։ Թեմակալ առաջնորդի հանդիսապետությամբ նորաոց աղոթատանը ուխտի պատարակ մատուցեց տարածաշրջանի հոգևոր հովիվ հեթում քահանա Թարվերդյանը։ Պատարակի ավարտին սեպու սրբազանն իր օրհնության ու շնորհավորանքի խոսքն ուղեց ներկաներին և բարերարներին։ Ես իմ հայրական սերն ու գնահատականն եմ բերում ձեզ և խոնարհվում իմ ժողովրդի առջև,
որ իմ ժողովուրդը իր մեջ թեգուս մոխիրների մեջ թաղցրած ունի գանձեր, կրակ, որ երբ քամին փչում է, ոցավառվում է հայի միտքը, սիրտը, հոգին եւ հրաշքները գործում։ Ես այդ հրաշագործ ժողովրդի արչև եմ խոնարհվում։ Սրբավայրի վերականգնման արդիվ եկեղեցու բակում տեղադրվեցին խաչքարեր։ Շնողի Սուրբ Սարգիս եկեղեցում այսուհետև եկեղեցական արարողություններ կկատարի Աղթալայի վանքի հոգևոր հովիվ Տեր Հեթում Քահանա Թարվերդյանը։ Սուսանա Պետրոսյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք։ Դեկտեմբերի 20-ին Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպան Ռուբեն Սադոյանը հանդիպել է համայն Վրաստանի պատրիարք Իլիա II-ի հետ։ Դեսպանը շնորհավորել է Վրաց պատրիարքին գահակալության 40-ամյակի կապակցությամբ և փոխանցել նաև ամենայն հայոց կաթողիկոսի ողջույնները և բարեմաղթանքը։ Նորանշանակ դեսպանը նշել է իր համար մեծ պատիվ է դիվանագիտական առաքելությունը սկսելուց առաջ ստանալ պատրիարքի օրհնությունը։ Իլիա II-ը խոսել է վրացի և հայ ժողովուրդների բարեկամության մասին, նշելով, որ երկու ժողովուրդներն էլ դժվար ու ծանր փորձություններով լի պատմական անցյալ են ունեցել։ Անդրադառնալով ներկային, պատրիարքն ասել է, որ միշտ ջերմ զգացողություններ է տածել մեր երկրի հանդեպ և առանձնակի ջերմությամբ հիշել մեր հայրապետների հետ իր բարեկամությունը։ Պոլսի հայոց պատրիարքի նախկին տեղապահ Արամ արքեպիսկոպոս Աթեշյանը Երևանում հանդիպել է լրագրողների հետ և մի շարք հարցերի շուրջ ներկայացրել իր դիտարկումներն ու պարզաբանումները։ Արամ Սրբազանը մասնավորապես անդրադարձել է Պոլսում պատրիարքական ընտրություններին։ Հանդիպմանը լրագրողները հիշեցրել են 2016-ին Գերմանիայի Բունդեսթագի կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչելուց հետո Արամ արքեպիսկոպոսը նամակ է գրել Թուրքիայի նախագահին և հայ համայնքի անունից ափսոսանք հայտնել գերմանացի օրենսդիրների որոշման համար։ Սրբազանը լրագրողներին պատասխանել է, որ Թուրքիայի իշխանությունների հետ համագործակցում է համայնքի շահերից ելնելով։ Ուկրաինայի Նիկոլաև քաղաքում հայկական հոգևոր մշակութային կենտրոն է բացվել։ Հանդիսավոր արարողությանը հանդիսապետել է Ուկրաինայի հայոց թեմի առաջնորդը Մարկոս եպիսկոպոս Հովանիսյանը։ Կենտրոնում կայացել է Անդրանիկ մշակութային ձեռնարկը, բացվել է նկարչական ցուցահանդես։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։ Մայրաթորը կդառնա Պոլսահայ հայտնի նկարչուհի Քրիստին Սալերիի ստեղծագործության հանրահռչակողը Հայաստանում։ Աշխարում հայտնի հայ արվեստասերին անհայտ այս ստեղծագործողին բացահայտելու հնարավորություն տվեց Մայրաթորի Ռուբեն Սևակ թանգարանը, որի մշտական ցուցադրության մեջ Սալերին մի ամբողջ պատ է զբաղեցնում, իսկ ֆոնդում շուրջ 2 տասնյակ աշխատանք է պահվում։ Կտավները Մայրաթոր են հասել Ռուբեն Սևակի անձնական իրերի և նկարների հավաքածուի հետ։ Իդեպ Սալերին վրցնել է ոչ միայն Ռուբեն Սևակի դիմանկարը, սա էլ գրողի զարմիկն է, Հովանես Չիլինկիրյանը, որն այս հավաքածուն նվիրել է Մայրաթորին։ Սալերիի կտավները պահվում են Անկարայի, Ստամբուլի, Իզմիրի գեղանկարչության և քանդակի պետական թանգարաններում, Փարիզի, Հելսինկիի, Ֆրանկֆուրտի, Թեհրանի, Նյու Յորքի, Վաշինգտոնի, Լոս Անջելեսի և Հյուստոնի սրահներում։ Սալերին աբստրակտ ստեղծագործությունների մրցույթում Փարիզում արծաթե մեդալ է ստացել։ Այս ընթացքին մտածումը ունեցանք տարբեր արվեստաբանների հետ խորհրդակցությունից հետո Քրիստին Սալերին առանձնահատուկ կերպով ներկայացնելու մեր հանրությանը։ Մանավանդ, որ նրա գեղանկարչության մեջ գերիշխող է ազգային գույնը, ազգային գիծը և թեմատիկան։ Եվ կարծում եմ մանավանդ երիտասարդ գեղանկարիչների համար, արվեստագետների համար, նա թե իր կյանքով, թե իր արվեստով ներշնչանքի աղբյուր պետք է լինի։ Իսկ Սալերիի կյանքը հեշտ չի եղել մուսուլմանական միջավայրում ստեղծագործող հայկին։ Այս փաստն ինքնին բավական խոչընդոտներ է հարուցել, որոնց մասին տարիներ առաջ մեր նկարահանող խմբին պատմում էր հենց ինքը Սալերին։ Այդ հետաքրքիր դրվագների կողքին հիշեց Ստամբուլյան իր մանկությունը, թե ինչպես Էքոլ Մոդեռն ֆրանսիական դպրոցում քննության ժամանակ բռնվել է ուսուցչուհու ծաղրանկարն անելիս, ծնող են կանչել, մտածել է, որ կվռնդեն, սակայն ֆրանսիացի ուսուցչուհին առաջարկել է նկարչության մասնավոր դասերի ուղարկել աղջկան, որն այնքան չարաճճի է եղել, որ ծնողները, Հովանես և Էվդիք Հակոբովիչները, մականունը կնքել են փամփուշտ։ Մայրս միշտ կսեր, ինչ պիտի լաս աղջիկը,
պատմում էր մեզ նկարչուհին։ Քրիստին Սալերին հայկերպ արվեստում ինքնատիպ ձեռագիր ունեցող նկարչուհիներից է։ Նրա արվեստը ձևավորվել է արևելյան և եվրոպական գեղարվեստական ավանդույթների ազդեցությամբ, և այս երկու ավանդույթները միահյուսվել են նրա ստեղծագործություններում։ Մենք կարող ենք տեսնել ինչ-որտեղ իմպրեսիոնիստական ոչ հիշեցնող թեթև վրձնահարվածներ և համադրված և անդրադարձ արևելյան թեմատիկային, մասնավորապես սուֆիզմի, փիլիսոփայությանը։ Քրիստին Սալերին տարական կրթությունը ստացել է Ստամբուլի Անարատ Հղություն եկեղեցում։ Նկարել է 8-9 տարեկանից, ցուցադրվել սկսել է 1955 թվականից։ Ստեղծագործության թեման հայկական և թուրքական ֆոլկլորն է։ Մայրաթորում ցուցադրվող կտավները հիմնականում ազգային և հոգևոր մոտիվներով են։ Զարդարում են այն ցուցասրահը, որտեղ ցեղասպանություն վերապրած հայերի ժառանգների ստեղծագործություններն են։ Հայվանականի զգեստով հոգևորականն է, և կարծես թե տարապյալ հայ ժողովրդին, կանխցեղասպանված ժողովրդին տանում է դեպի հարություն, ձկնորսի կերպարանքով է, իսկ ձուկը գիտենք, որ իղտուս Հիսուս Քրիստոսի խորհրդանիշն է, այստեղ պատկերված է հայ ժողովուրդը իր պատմական հայրենիքից դուրս, կարծես թե ձուկը ջրից դուրս։ Այստեղ տեսնում ենք հայ ժողովրդի ամբողջական պատկերը, կարծես թե քրիստոնեացած ժողովուրդ, և մի մեծ ձուկ է ձկնորսական նավը։ Մեղեդի և պար, այսպես են կոչվում Հայաստանի ազգային պատկերասրահում պահվող երեք կտավներից երկուսը, որոնք պատկերասրահին նվիրել է հենց Սալերին, մեկը մասնավոր նվիրատվություն է։ Հորինվածքային կառուցումները նույնպես Քրիստին Սալերի կտավներում հիշեցնում են երաժշտական կոմպոզիցիաներ։ Մենք կարող ենք տեսնել այդ հետս հետը աստիճանաբար դեպի կրեշենդո այդ աջող կարծես կոմպոզիցիան, ռիթմիկ կրկնությունները, այդ ամենը այդ մեղադայնությունն են փոխանցում մեզ, և նա նաև անդրադարձել է երաժշտների կերպարներին, դարվիշների, պատկերել է սիթար, սազ, նվագողներ, և անդրադարձել է նաև Սայաթնովայի և Կոմիտասի կերպարներին։ Կոմիտասի դիմանկարներից մեկը, նկարչուհու, այժմ պահվում է ազգային պատկերասրահի հավաքածուում։ Ներգրավելով նաև այդ աշխատանքները, Մայրաթորը ծրագրում է հաջորդ տարի Քրիստին Սալերիի ստեղծագործությունների հատուկ ցուցադրություն կազմակերպել։ Թերևս հնարավոր կլինի հրավիրել նաև նկարչուհու ընտանիքի անդամներին, որոնք բնակվում են Միացյալ Նահանգներում։ Իդեպ Սալերիի զավակները հիմնադրամ են ստեղծել մոր անունով, և ամեն տարի խրախուսական մրցանակներ են հանձնում Ստամբուլի հայկական վարժանանների նկարչությամբ հետաքրքրված երեխաներին։ Դժբախտաբար Ստամբուլի հետ մշակութային ծրագրեր, կապեր չկան, և այնտեղ ստեղծված հայկական հսկայական ժառանգության մի մասը գրեթե անծանոթ է հայաստանցիներին։ Նելի Ռաֆայելյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։ Ամանորյա տոնն այս տարի Հայ Օգնության ֆոնդի երեխաների աջակցման կենտրոնում սկսվեց դեկտեմբերի 22-ին։ Տարեմուտին ավանդաբար երեխաներին այցելում է նաև Միացյալ Նահանգների Հայոց Արևելյան թեմի առաջնորդ Խարժակ Արքեպիսկոպոս Պարսամյանը։ Այս երեխաները մեր երեխաներն են, մեր ժողովրդի, մեր եկեղեցվոյ երեխաներն են, և ես ուրախ եմ, որ այս կենտրոնի մեջ այնքան լավ կերպով իրենք կստանան իրենց հոգադարությունը, որպեսզի այս երեխաները թե ֆիզիկականով, թե մտքով և թե նաև հոգիով մեզնան և հայ ժողովրդի, Հայաստանի այս առաքելական եկեղեցվո շնորհալի զավակներ դառնան։ Ես ուրախ եմ, որ նոր դարվա և Սուրբ Ծնունդի առիթով մեր թեմի որոշ անձեր անհատներ իրենց բարերարության շնորհիվ գուրախացնեն այս երեխաները։ Ամենամյա փոքրիկ ցերեկույթը ձմեռ պապով ու նվերներով արդեն ավանդույթ է դարձել։ Երեխաների ընդունման ու կողմնորոշման կենտրոնը ստեղծվել է 1999 թվականին Հայ Եկեղեցու Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևելյան թեմի ջանքերով։ 2006 թվականին այն վերածվել է Երեխաների աջակցության կենտրոն հիմնադրամի, որն ապահով ու ջերմանկյուն է սոցիալական ծանր պայմաններում հայտնված կամ ընտանեկան բռնության ենթարկված 2-ից 18 տարեկան երեխաների համար։ Այս տարվա ընթացքում կենտրոնն ընդունել և ընտանիքները ճանապարել 215 երեխայի,
Այս պահին կենտրոնում ապաստանում է 21 երեխա, 12-ն էլ օգտվում է կենտրոնի տարբեր ծառայություններից։ Խնդիրներ կան, որ երեխաները գալիս են այստեղ։ Բավական լուրջ խնդիրներ։ Դրանք սովորական աղքատություն չեն կամ սովորական վեճ։ Դրանք լուրջ ընտանեկան բռնության դեպքեր են։ Մենք հեշտ դեպք չունենք։ 215 երեխայից միայն 7 դեպք է, որ չենք կարողանում ընտանիք վերադարձնել։ Չենք կարողանում, որտեղ ուղղակի ընտանիքը չի ցանկանում։ Կամ Հայաստանում չեն պարզապես։ 2010 թվականից Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդի տնօրինությամբ այս կենտրոնում հոգեբանների, մանկավարժների հետ համատեղ աշխատում է նաև Մասիսի Սուրբ Գևորգ եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Աշոտ Քահանա Սաֆարյանը։ Ուրախ տրամադրություն, տոնական սեղան, կատակներ, խաժակ արքեպիսկոպոս Պարսամյանը մանուկներին պատմում է Փրկչի ծննդյան պատմությունը։ Գիտեք Քրիստոս ուր ծնավ։ Բեթլեհեմ քաղաքի մեջ ծնավ։ Ամեն տարի խաժակ արքեպիսկոպոս Պարսամյանն իրականացնում է կենտրոնի երեխաների ձմեռ պապից նվեր ստանալու երազանքը։ Աջակցության կենտրոնի փոքրիկները նույնպես նվեր էին պատրաստել սրբազան հոր համար։ Այս անգամ էլ ամանորյա միջոցառման ամենահաճելի պահը դառնում է նվերների և շնորհավորանքների փոխանակումը։ Ամանորին ուզում եմ մաղթել սեր ու երջանկություն հաջող տարի բոլորին, չլինի ոչ մի տխրություն։ Մարի Խաչատրյան, Արթուր Մանուչարյան, եկեղեցական կյանք։ Մայրաթորի քրիստոնեական դասի արակության կենտրոնը և եկեղեցիների համաշխարային խորհրդի Հայաստանյան կլոր սեղան հիմնադրամը ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի աջակցությամբ արդեն 7 տարի իրականացնում են հոգևոր աջակցություն ընտանիքներին ծրագիրը։ Հայաստանի տարբեր համայնքների հոգևոր հովիվները պարբերաբար այցելում են դպրոցներ, հանդիպում աշակերտների, նրանց ծնողների և ուսուցիչների հետ։ Նպատակը ընտանեկան խնդիրների հարթման համար ուղիներ գտնելն է։ Փառք Տիրոջը, որ այսօր այս ծրագրի շնորհիվ իրականում հասել ենք արդյունքի։ Ընտանիքում եղել է դեպք, որ 3 աղջիկ են ունեցել, 4-րդն էլ պիտի աղջիկ ծնվեր, պիտի այդ երեխային սպանեն, բայց երբ խոսեցի այդ ընտանիքի հետ, ծնվել է այդ երեխան։ Եվ ես մկրտել եմ այդ երեխային։ Աշակերտների հետ էլ հանդիպելով ամեն անգամ տեսնում ենք այն դրական տեղաշարժը։ Այօրինակի համար ասեմ, վերջին թեման էր ազատություն, երբ որ դպրոցներում խոսում ենք այս թեմայի մասին, մի աղջիկ ասաց, ես մինչև հիմա կարծում էի ազատությունը հեշտ բան է, բայց պաստորեն չի կարելի ազատ լինել ասելով հասկանալ, թե մենք ինչ ուզենք կարող ենք անել։ Հոգևոր աջակցություն ընտանիքներին ծրագրի շրջանակում հոգևորականների համար պարբերաբար դասընթացներ են կազմակերպվում։ Վերջինը ընտանեկան բռնության թեմայով էր, այն անցկացրեց սոցիոլոգ Արմինե Մխիթարյանը։ Ընտանիքն իր դուրը շատ ավելի հեշտ է բացում հոգևորականի, քան սոցիալական աշխատողի առջև, կարծում է կլոր սեղան հիմնադրամի ծրագրերի պատասխանատու Կարինե Քոչարյանը։ Հետևաբար հոգևորականին հիմնավոր գիտելիքներ են անհրաժեշտ նաև ընտանեկան բռնության մասին, որպիսի նա կարողանա իր աշխատանքները տվյալ ընտանիքի հետ այնպես կազմակերպել, որ հնարավոր լինի խուսափել բռնության ծայրահեղ դեպքերից կամ ամուսնալուծությունից։ Ունեցել ենք նաև ընտանիքների հետ հանդիպումներ, որ նույնիսկ բաժանման եզրին են եղել և այսօր համերաշխ ապրում են։ Հոգևորականները կարևորում են ընտանիք դպրոց եկեղեցի համագործակցությունը։ Շատ խնդիրներ հենց այդ հանդիպումների շնորհիվ են վերհանվում, քննարկվում և լուծում ստանում։ Սիրանուշ Հայրապետյան, Մեսրոպ Ավետիսյան, եկեղեցական կյանք։ Դեկտեմբերի 31-ին Տարեմուտի գիշերը հայ առաքելական բոլոր եկեղեցիներում կկատարվի նռնոհնեքի կարգ։ Նռանօրհնության արդեն ավանդույթ դարձած կարգը գործում է 2014 թվականից։ Տարեմուտի գիշերը եկեղեցիներում կատարվող գոհաբանական աղոթքից ու հայրապետական մաղթանքից հետո սկսվում է նռանօրհնության կարգը,
և քրիստոնյա հավատացյալները 5 տարին ավարտում և նորը տոնում են օրհնված նռան խորհրդով։ Նուրը մեր մատենագրության մեջ ունի քրիստոնեական խորհրդաբանություն հստակ և խորհրդանշում է քրիստոնեական աշխարհը։ Նրան հատիկները քրիստոնյաներն են, որ զարդարում են ամբողջ աշխարհը։ Եվ նուրը կարմիր է, որով ցույց է տալիս, որ մենք քրիստոնյաներս և ամբողջ աշխարհը Քրիստոսի փրկագործությամբ, Քրիստոսի արյամբ ներկվեց և փրկվեց։ Մեր հոգևոր առաջնորդները հորդորում են. Ամանորը քրիստոնյայի համար հավատն ու հոգին նորոգելու կարևոր խորհուրդն ունի, և նորոգության լավագույն վայրը Տիրոջ տաճարն է։ Նռնորդների արարողությունը մեզ օգնում է համախմբվել Տիրոջ տաճարում և ըստ մեկ անգամ հիշել, անդրադառնալ, որ մենք կազմում ենք այդ կարևոր մեծ նռան աշխարհի մի փոքրիկ մասնիկը, մենք քրիստոնյաներ ենք և Քրիստոսի արյամբ ներկված աշխարհի ներկայացուցիչներն ենք։ երկու հազար 2017-ի տարեմուտի գիշերը ավանդաբար հավատացյալները միմյանց կշնորհավորեն Տիրոջ տաճարում և եկեղեցիներից կհեռանան օրհնված նռերով, սիրո ու բարության խորհրդանիշն իրենց հետ տուն տանելով։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։